Սիրելի ժողովուրդ, սիրելի հայեր, համայն հայություն, շնորհավորում եմ բոլորիդ այս հրաշալի տոնի առթիվ, այս հմայիչ ու գեղեցիկ հավատի տոնի առթիվ։ Մենք բոլորս հավատում ենք, որ մեր հայրենիքում հարատևելու է խաղաղությունը։ Առաջին հերթին ուզում եմ շնորհավորեմ սահմանին կանգնած մեր զինվորներին, մեր քաջ տղաներին, նրանց անփորձանք ծառայությունը թող հավերժ լինի, նրանք կարողանում են հսկել մեր օջախների խաղաղությունը, մեր հայրենակիցներին, Տավուշ աշխարհի մեր բոլոր ժողովրդին ցանկանում եմ, որ օջախներում լինի լույս և ջերմություն և միայն ու միայն սեր լինի ընտանիքներում, բոլորիդ գալիք տարին շնորհավոր, լավագույն հույսերի ու ցանկությունների իրականացում, հրաշք հայրենիքում, մեր այս փոքրիկ Հայաստանում միշտ լինի խաղաղություն ու սեր, սեր։